Շվեդիայի Լանդսկրոնա քաղաքում օգոստոսի 1-ից 8-ը տեղի ունեցավ մինչև 15 և մինչև 17 տարեկան աղջիկների ու պատանիների ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը։ Հայաստանը մարզական այդ ստուգատեսին ներկայացնում էր 17 մարզիկ, 13 տղա և 4 աղջիկ, ովքեր փառահեղ ելույթներ ունեցան և հայրենիք վերադարձան մեդալներով։ Երկու ոսկե աղջիկներ են նվաճել, մեկ արծաթ, մնացածը տղաներն են եղել։ Արտիճոկներով շնորհավորում եմ նախ մարզիկներին և մարզիչներին, մեր հավաքականին, մեր ծանրամարտի ֆեդերացիային։ 10 ոսկե ենք բերել, 4 արծաթ, 1 բրոնզ, 21 մեդալ լրիվ բերել ենք, ընդհանուր գոհ ենք արդյունքներից։ Հույսով եմ այս տղեկը և մյուս տարին կլինի առաջատար, մեր Եվրոպայի առաջատար։ Բոլորն էլ ով մասնակցեց, հույս կա, որ իրանք մի 2 տարից հետո, 2-3 տարից հետո արդեն կմտնեն մեծ ասակների թիմում, արդեն կա, հետ ձև երեխ է կա, աշխատանքը պետք է կատարվի, որ լուրջ աշխատանք, ամեն ինչ կստացվի։ Ոյ, խնդիրները շատ կա, գույքի հետ կապված կա, որ բոլոր մարզադահլիճում գույք չկա, աշխատավարձի նույն ձևի, մարզիչների աշխատավարձը շատ ցածր է, շատ ցածր է, մարզադահլիճները չեն կահավորված, ու այդ ձևի շարունակ, որ ամեն ինչ դզվի, հույսով եմ, որ մեր մարզիչները աշխատում են, ուղղակի չեն աշխատում, ունում ապահով էլ էլեմենտար հարցերով, սա ամեն ինչ լավ կլինի։ Մեկ էլ պետք է զարգացնել մեր ծանրամարտը գյուղերը, մեր մոտ ռայոնները շատ քիչ է, մեր մոտ մեծամասնությանը մեծ քաղաքները մա, ոնց որ Գյումրի, Իվան, Ազոր, Երևան, Եչմիածին, Սևան և այլ, բայց մնացած ռայոնները որ նաև ոչ մի բան չկա, ընդեղ էլ զարգացնելու։ Այդ նպատակը դրած է ֆեդերացիայի վրա, հույսով եմ, որ մի բան կանեն, որ ստացվի այդ հարցը լուծումը կստանա։ Հանգստանալ չկա թեզ խոսքը, կարող եմ 2 օր բանեմ, բայց մնացած պարապմունքները շարունակում եմ։ Մրցում չկա, մրցաշարեր կա, որ իրենք պետք է մասնակցեն, մրցաշարեր, ստարի մեկ արդեն չունենք պատանեկան ոչ մի մրցում, բայց ասենք նախատեսված է տարբեր տեղ մրցաշարեր, որտեղ մենք պետք է ընդգրկենք, ասենք, այն արդեն 99 թվականները և 2000, որի մյուս տարվա համար նախապատրաստեն աշխարհի և Եվրոպայի առաջնության։ Մրցումները տպավորությունները շատ լավ են, շատ լավ տպավորություններով եկել եմ Հայաստան, շատ լավ փորձ ձեռք բերեցի, առաջ անգամներ որ մասնակցում էի մեծ մրցման, ինձ համար Պոկում վարձնում ընդամենը 5-րդ տեղն էի, վստահ էի, հրում վարժությունում ավելի լավ է զգումից։ Թեժ պայքար էր ընթանում, 2-րդ անգամ էի մեծ բեմահարթակ դուրս գալիս, տպավորությունը շատ լավ էր, չէի սպասում, որ կհաղթեմ, որովհետև ամեն ինչ գալիս էր մրցումներից, էլի։ Չէի կարա ասեի, կգնամ հաղթելու համար, որովհետև չգիտեի ինձ ինչ կլիներ։ Լավ մասնակցեցինք ու պատրաստվում ենք մյուս մրցումներին։ 2-րդ անգամ էի մասնակցում մեծ մրցումների, տպավորությունը շատ լավ էր, պայքար կար և մարզիչների աշխատանքի շնորհիվ օգնեցին, որ հաղթեմ։ Շնորհակալ ենք մեր հավաքականի մարզիչներից։ Բոլորս էլ լավ պայքար ենք տարել, բոլորս էլ արժանի ենք մեդալի, բոլորս էլ գնացել ենք մեդալի համար, հիմա ով չեմպիոն եղավ, ով 2-րդ տեղ ընկավ, բոլորին շնորհավորում եմ, շնորհակալ ենք մեր մարզիչներին, եթե մարզիչների տակտիկական պայքարը չլիներ, երևի ոչ մեկս էլ այս արդյունքը չէինք ունենա, բոլոր մարզիչներին շնորհակալություն ենք հայտնում, մեր անձնական մարզիչներին, առաջիկա մրցումներին սպասում ենք, որ ավելի լավ մեդալներ կունենանք, սա այս պատանների մրցումը ուղղակի մեզ համար փորձ է, փորձ ենք ձեռք բերում, ավելի լուրջ մրցման համար, մեծահասակների մրցման համար։ Հիմա պատրաստում ենք երիտասարդների Եվրոպայի, նպատակները շատ մեծ են, ցանկանում ենք բոլորս մեծ կազմով գնանք, բոլորս մեդալներով վերադառնանք, դա արդեն մրցումը սկսենք։